Եկեղեցին ասաց, որ Արցախի թեմը կպահպանվի։ Եկեղեցին պետությունից անջատ է եւ եկեղեցին չի մասնակցում որևէ բանակցությունների, եկեղեցին պատասխանատու չէ Հայաստանի տարածքային ամբողջականության համար, եկեղեցին չի բանակը ղեկավարում, եկեղեցին չի սոցիալական ծախսերը հոգում, եկեղեցին չի 100,000 արցախցու խնդիրները հոգում եւ այսպես շարունակ։ Պարոն Խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները կանգնել են, դադարել են այն առումով, որ հիմա չենք տեսնում, որ երբ երկրներ ղեկավարներ մակարդակով հանդիպումներ կայանան, ի՞նչն է պատճառը, որ այդ բանակցությունները այսպիսի դադար են վերցրել, կամ ի՞նչ խնդիրներ կան, որ չի հաջողվում համաձայնեցնել։ Գիտեք, իրական բանակցությունները ընթանում են ոչ թե հանդիպումների ժամանակ, այլ այն խորհրդապահական խողովակներով կամ այդ թղթեր փոխանցելով ուղարկելով գալով, որովհետև վերջում երբ որ հավաքվում են երկրների ղեկավարները, իրենք ըստ էության ամփոփում են այս հաշվով կատարված աշխատանքը եւ ինչ որ եզրակացություններին են գալիս եւ հետո այնուհետեւ գնում ենք մեկ քայլ այսպես ասած առաջ։ Ես կարծում եմ, որ այդ առումով process-ը չի դադարել, միգուցե ակտիվ հանդիպումներ չկան եւ դրանք կարող են նաեւ աշխարհակաղակական տարբեր գործոներ լազել, այդ թվում նաև արաբա-իսրայելական պատերազմը իհարկե, եւ որը իր մեջ ռիսկեր պարունակում է Հայաստանի համար, քանի որ աշխարհի ուշադրությունը շեղում է այդ հարցի, ես այդտեղ չեմ կարող չհամաձայնվել ձեզ հետ, բայց պետք է ասել, որ այն զգուշավոր լավատեսությունը, էլի եմ կրկնում, զգուշավոր լավատեսությունը, որը ունենք կապված խաղաղության պայմանագրի 24 թվականին կնքման հետ, պահպանվում է, քանի որ մեծ հարցով հիմնական առանցքային հարցերի շուրջ կարծես ըմբռնում կա։ Միակ հարցը, որի շուրջ այդ ըմբռնումը ուղղակի չկար, որևէ կերպ, գիտեք, այսպես կոչված այդ միջանցքի հարցն էր, բայց այդ հարցը ին տպավորությամբ գոնե հրապարակային հայտարարություններում Ադրբեջանի իշխանությունների եւ Թուրքիայի իշխանությունների դուրս է եկել եւ նույնիսկ ընդհակառակը իրենք ասում են, որ այդտեղ դա իրենց պետք չի, որովհետև իրենք տնտեսական առումով ավելի հարմար այլ ճանապարհ են գտել իրենց համար։ Երկար ժամանակ այդ process-ին հենց դա էր խանգարում, որովհետև դա Հայաստանի համար, գիտեք, կարևոր է։ Ես ենթադրում եմ, որ հիմա նստելու եւ վերջնական տեքստի վրա աշխատելու համար Հայաստանի կողմից ոչինչ չի խանգարում եւ մենք պատրաստ ենք 74-75 թվականների քարտեզները, որի կրկնօրինակները արդեն իսկ, որքան ես գիտեմ, երկու կողմերի մոտ կա, այդ քարտեզներով պայմանավորվել դեմարկացիայի, դելիմիտացիայի շուրջ, պայմանավորվել ճանապարհների ապաշրջափակման շուրջ, որտեղ մենք նաև դրա պատրաստվում ենք այդ գործընթացին։ Օրինակ հիմա ազգային անվտանգության ծառայության կազմում հատուկ ստորաբաժանում է ստեղծվում, Պարեկային ոստիկանությունը Սյունիքում ստեղծվել է, նույնպես process-ը արագացնել է դրանով, պայմանավորված է, պետք է Հայաստանի, որովհետև մենք ասում ենք, որ ցանկացած քաղաքացի, դա կլինի Ադրբեջանի, Թուրքիայի, թե որևէ երրորդ երկրի քաղաքացի, ով Ադրբեջանի սահմանից կհատի Հայաստանի սահմանը, ինքը կարող է հատել, բայց ինքը արդեն այդ հատելուց հետո պետք է իր կենսագործունեությունը ամբողջ ճանապարհին իրականացնի բացառապես Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Այնպես ինչպես օրինակ Հայաստան-Իրան սահմանին է տեղի ունենում, այնպես ինչպես Հայաստան-Վրաստան սահմանին է տեղի ունենում, այսինքն process-ը այդպես է լինելու։ Եթե այս գործընթացը տեղի ունենա եւ նաեւ այդ փոխադարձ տարածքների ճանաչումը տեղի ունենա, Հայաստանը չի տեսնում որևէ խոչընդոտ խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Ահա, բաբան, մեկ լուրի հետ կապված, եթե կարող եք մեկնաբանություն տալ, երեք ռուսական կողմը հայտարարել է, որ Լարսում նոյեմբերի 13-ից կարծես 30 քանի այսպես սպասարկման կետերից բավականին շատ փակվել է եւ այլընտրանքային ճանապարհները առաջարկել Ադրբեջանի տարածքով, այսպես ասած, բեռնափոխադրումներ անելու։ Սա որքանով է իրատեսական համարում եւ այս սահմանափակումները Հայաստանի տնտեսվարողները կարող են խնդիրներ ունենալ, երբ Լարսում այսպես սահմանափակվի եւ այդ ադրբեջանական տարածքով հերերի փոխ ուղղադրումը, դա որքանով է գերատեսական համարվում։ Ձեր հարցը մի քանի շերտ ունի։ Այս պահին Ադրբեջանի տարածքով բեռնափոխադրումը բնականաբար իրատեսական չեմ համարում, բայց խաղաղության պայմանագրի կնքումից հետո Ադրբեջանի տարածքով եմ համարում հիմնական բեռնափոխադրումները, որովհետև այնտեղով ճանապարհը ավելի կարճ է, ավելի հարմար է եւ նախկինում հենց խորհրդային միության ժամանակներում, հա, այդ ճանապարհն է գործել եւ բնականաբար ես վստահ եմ խաղաղության պայմանագրից հետո էլ այդ ճանապարհն է գործելու, որով Հայաստանի հայկական ցակման ապրանքների մրցունակությունը Ռուսաստանում ավելանալու է, որովհետև ճանապարհը ավելի կարճ է, ճանապարհը ավելի ռիսկերով ավելի քիչ է եւ այլն եւ այլն։ Սա պահին միջազգային որևէ հնարավորություն առանց խաղաղության պայմանագրի ես չեմ կարծում, որ այդպիսի բան իրատեսական է, կանկեղծ լինենք, սա մեկ։ Երկրորդը Լարսի հետ կապված։ Ես մեմ ասել, որ Լարսը այո մեզ համար կենսական նշանակությունը եւ դրանով մեկ մեր ապրանքներն ենք արտահանում, բայց նաեւ Լարսը Ռուսաստանի համար ունի կենսական նշանակություն։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ 30 տարի իրենք այդ ճանապարհը նեղ էին պահում, որովհետեւ այդ ճանապարհը ըստ էության իրենց համար այն այդ ապրանքները, որոնք գնում էին Հայաստանից դեպի այնտեղ, այդտեղ իրենց համար չուներ կենսական նշանակություն, բայց իրենք երբ որ ամբողջ աշխարհը ըստ էության իրենց սանկցիաներ կիրառեց, իրենք գնացին եւ ճանապարհը սարը քանդեցին եւ ճանապարհը լայնացրեցին։ Ուզում եմ ասեմ, որ դա փոխադարձ է, դա հետաքրքրություն ունեցող գործընթաց է եւ այդտեղ եւ այդ ճանապարհով հայկական ցակման ապրանքները գնում են Ռուսաստան, բայց գնում են Ռուսաստան եւ փոխարինում են այն ապրանքներին, որոնք նախկինում օրինակ Եվրոպայից էին գալիս անարգել։ Հետեւաբար այդ ապրանքների կարիքը իրենք այնտեղում է։ Եվ ժամանակավոր դադարը վերանորոգման հետ կապված մեր տնտեսվարողների տեսեք, իհարկե ազդեցություն կունենա։ Եվ երրորդ շերտն եմ ուզում անդրադառնալ, որ մենք ուզում հիշեցնեմ, որ մենք ունենք լաստանավի պրոյեկտ, որը ինչու ըստ էության կյանքի չկոչվեց, որովհետև այդ մեծ հոսքերի ժամանակ իրենք այդ ճանապարհը բացեցին եւ անարգել գնաց, իսկ ճանապարհը այդ եղանակով ավելի արդյունավետ է, քան այդ պրոյեկտը։ Ուստի այդ պատճառով նաև կարող են գործարկել լաստանավը։